Որ քեզ ասեն, հարգելի Անի, այ Նիկոլ Փաշինյանին կարելի է հեռացնել, երբ որ դու Սաքունցի հետ միասնական լինես։ Դե տես, ես օրինակ իմ օրինակով կարող եմ ասել, ես 2018 թվականից, այսինքն հեղափոխությունից հետո, ես մի կողմ դրեցի իմ անձնական հարցը եւ իմ խնդիրը նույն հանրապետականի հետ, հա, ես ամենևին չեմ ընդունել, երբևէ չեմ կիսել եւ չեմ կարող կիսել իրենց քաղաքական հայացքները։ Ես ունեցել եմ իրենց հետ օբյեկտիվ եւ նաեւ սուբյեկտիվ հարց, գիտես, հա, նույն ապօրինի կալանավորումը, հետապնդումը եւ մինչեւ այսօր ՄԻԵԴ-ում է գործը, սպասում եմ արդեն որոշմանը։ Ինձ համար շատ դժվար էր իրականում մի կողմ թողնել այդ կարևոր հարցերը, որոնք ոչ միայն ինձ էին վերաբերում, այլ վերաբերում էին արդարությանը, հա, այդ անարդարության վառ դրսևորում էր ի վերջո։ Եվ այո, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգի շուրջ ինչ որ մի հատվածում ես Նայ, լավ բան ասացիր, չէ, լավ օրինակ բերեցիր։